ամսու 5-ին, ժամը 2-ին Նինոս Մինդա առաջի դպրոցին եկեք։ Արդեն ավանդույթ դարձած մարզական դպրոցական օլիմպիադան այս տարի կրկին կանցկացվի Նինոս Մինդայի մունիցիպալիտետում, հանրային դպրոցների մարզասեր աշակերտների մասնակցությամբ։ Այսօր մշակույթի ու սպորտի ծառայությունում անցկացվում էր վիճակահանություն ֆուտբոլի խաղերն սկսելու համար։ Նշենք, որ հոկտեմբերի 5-ին կսկսվի դպրոցական օլիմպիադայի ֆուտբոլի մունիցիպալ խաղերը։ Մանրամասները ներկայացրեց սպորտի բաժնի պետ Գրիգոր Թոփուզյանը։ Ինչպես գիտեք, յուրաքանչյուր տարի դպրոցներում կրթության նախարարության կողմից անցկացվում են դպրոցական օլիմպիադաները։ Արդեն ժամանակն է, որ պետք է սկսենք, ամսու 5-ից արդեն նախատեսել ենք առաջի մարզաձևը, որը պետք է անցկացնենք, դա մինի ֆուտբոլն է դպրոցահասակների երեխաների համար, կա տարիքային սահմանափակում 2008-ից մինչև 10 թվականներն է։ Ըստ կանոնակարգի իրավունք չունենք և փոքր ընդգրկելու, և մեծ ընդգրկելու, եթե տվյալ դեպքում, տվյալ թիմում հայտնվում է ինչ-որ, ասենք, տարիքային խախտումներ, անմիջապես տվյալ թիմը անկախ նրանց հաղթող է ճանաչվել, թե պարտվող թիմը ամբողջությամբ հեռացվում է։ Այդպես կարգ ու կանոնն այդպես է, ու մեկ շաբաթ առաջ ինձ հրավիրել է նախաձեռնողը, ես մասնակցել եմ այդ տրենինգին ու բացատրել ենք կարգն ու կանոնը, ինչպես պետք է անցկացնենք տվյալ միջոցառումները։ Ինչ խոսք, արդեն 15 թիմեր հայտ են ներկայացրել մեզ, որոնք պետք է մասնակցեն, ամեն անգամ նույն դպրոցներն են, կարելի ասել, որ ովքեր ակտիվ են, ովքեր աշխատում են, ավելի պարզաճանաչ են, պատասխանատու են։ Այսօր արդեն վիճակահանություն, ինչպես տեսակ մեկ կատարեցինք, արդեն պատրաստ են թիմերը, խումբ արդեն պատրաստ է, արդեն տեղեկացված են բոլոր դպրոցների ֆիզկուլտուրայի ուսուցիչները, տվյալ թիմի հակառակորդները, ովքեր են, և ժամը, և վայրը, և ամեն ինչ տեղեկացված են դպրոցները։ Ինչ խոսք, մնացած կազմակերպչական աշխատանքները դե մենք ենք կատարում, ինչպես միշտ, և մարզադաշտի պատրաստումը և մրցավարական ազդակազմը, կազմակերպչական աշխատանքը մենք ենք կատարում, ու սպասում ենք ամսու 5-ին եղանակը, խոստացել է լավ եղանակ օրը, կարողանանք հանգիստ անցկացնել, դե բնականաբար հաղթող թիմը արդեն հաջորդ տարի պետք է մասնակցի ռեգիոնալ տարածաշրջանային առաջնությանը։ Այնպես որ հույսեր ունենք այս տարի գոնե ոչ թե մեկ մարզաձևով հաղթող ճանաչվենք, այլ գոնե 2-3 մարզաձևով, ես հույս ունեմ և ֆուտբոլին հաջորդ տարի, և վոլեյբոլին, քանի որ մեր վոլեյբոլն է բավականին լավ ուժեղ է, ընթաց տարի զբաղեցին տարածաշրջանում 2-րդ տեղը, այնպես որ հույս ունենք գոնե 3 մարզաձև այս տարի, այսինքն հաջորդ տարի տարածաշրջանում կունենանք հաղթող։